Գավառ համայնքի ավականու 2021 թվականի մարտի 25-ին իստի TV 30 որոշմամբ Գավառի մարզադպրոց հոակն անվանակոչվեց Գրիշա Վահանի Ափրոյանի անունով։ Հարցը ավականու հաստատմաններ ներկայացվել նախաձեռնող խմբի կողմից, որի ներկայացուցիչը նիստի ընթացքում հանդես եկավ համապատասխան զեկույցով։ Դեմ չկա։ Չկա, ձեռն պատ չկանցավ, միացան։ Այո։ İran nahkin eti parapu engelleriz. Marzat bruci erkek varın darceleyin marzishner. Yevmeng nahkin tanorin nerov. Ava kvetsing nahazerno xumstegzetsing. Meng ke tambuş nahazerno xambov. Dimetsing ka kapetaran. Yev ava kanu xantretsing. Gurpsi marzat bruci koçel. Grisha Ափրոյանի անունով. Un erankel çümerjetsing mez yev. Իդ քնթրանքը կատարվեց, բոլորով շատ շնորհակալ։ Ուրախալի է, երբ որ մեր քաղաքի բնակիչները ակտիվություն են ցուցաբերում նախաձեռնողականություն որևէ խնդիր լուծելու համար։ Այսինքն սկսվել է խմբից, ովքեր որ ճանաչել են Գրիշա Ափրոյանին եւ իրանց առաջարկությունը փաստորեն ավականին ընդունեց եւ մենք լավ զգացինք, որտեղ խոսում ենք մի մարդու մասին, ով որ երկար տարիներ մատաղ սերնդեդ աշխատել է եւ մեր քաղաքում սպորտը ուրեմն զարգացնելու պահերը շատ են եղել։ Մարզադպրոցի անվանակոչությունը Գրիշա Ափրոյանի անունով պատահական չէ։ Նրա անվան հետ է կապվում Գավառում մարզադպրոցի հիմնումն ու սպորտային կյանքի զարգացումը։ 1960 թվականի օգոստոսից Գրիշա Ափրոյանը հացառատ թաղամասի դպրոցում ֆիզկուլտուրա էր դասավանդում։ Լինելով սպորտասեր եւ տեսնելով իր քաղաքում մարզադպրոցի անհրաժեշտությունը, նա իր առջև խնդիր է դնում՝ Գավառում մարզադպրոց հիմնել։ Մարզադպրոցի շինարական աշխատանքները սկսվեց։ Գրիշան այդ ժամանակ տեղը չէր մնում։ Եթե ես ասեմ 10 օրը 1 գոնե չլինի, ուրեմն 15 օրը 1 եթե մեր մինիստրություն ընդ էք գործերը դասավորում էր, գալիս էր, դե պատկերացրեք շինարական աշխատանք, առաջին անգամ մարզադպրոցա կառուցում եւ մեջ ջանքեր գործադրելով միաժամանակ պարամունքներ անցկացնելով մարզադպրոցի աշխատանքներ շարունակվում էր եւ այդ մարզադպրոցի շինարարությունը հասցրեց ավարտին։ 1963 թվականին Գրիշա Ափրոյանը նշանակվում է իր իսկ կողմից ստեղծած մարզադպրոցի տնորեն։ Մարզադպրոցի շենքի շինարարական աշխատանքներն ավարտվում են 1971-ին եւ տնորենի կողմից արդեն աշխատանքներ են տարվում իր քաղաքում սպորտային կյանքի ակտիվացման ու զարգացման ուղղությամբ։ Մի օր Լոֆյանը լսել էր, որ Սովետական միության կենտկոմի քարտուղարներից մեկը եկել է Երևան։ Ուն միջապես գնաց Երևան։ Մի 3 օր հետո եկավ, խոսացել եմ, մեզի պետք է ավտոբուս տրամադրեն, որ մենք կարողանանք մեր երեխին մեր միջոցներով տանենք, որտեղ մինչև ավտոբուս ունենալը կարելի ասել դժվարությունները շատ էր, փողի հարց կար, չենք կարող միտքամ երեխա տանենք։ Երբեք հիմնարկ ձեռնարկություն ղեկավարելը հեշտ չի։ Եվ այդ տարիներին պետական հիմնարկներում թող երիտասարդ սերունդը միշտ իմանա, որ այդքան հեշտ չէ պահպանել, որտեղ Եղածից պետք է շատը բերվեր Քյավար, եղածից շատը պետք է բերվեր ուրեմն մեր մարզադպրոց եւ իրան հաջողվում էր իր շփումների, իր բնավորության, իր համառության շնորհիվ նա կարողացավ եւ դպրոցին հնարավոր միջոցներ շատ բերել եւ մարզիկներին ապագային ձևավորող սերնդին կարողացավ կողմնորոշել դեպի սպորտը։ Սպորտի վարպետ, ֆիզկուլտուրայի եւ սպորտի վաստակավոր աշխատող Վանիկ Սարգսյանը, ով եղել է Ափրոյանի սանը, հիշում է, որ իր մարզչի ջանքերով այդ տարիներին կազմակերպվում էին մարզական աննախադեպ միջոցառումներ։ Վանիկ Սարգսյանն առանձնացնում է բասկետբոլի միջազգային մրցաշարը, որի մասին Հայաստանում երկար խոսեցին։ Վանիկ Սարգսյանը իր մարզչի ավանդն է համարում նաեւ իր հաջողությունները։ Մի քանի տարի առաջ իր բասկետբոլի թիմը դարձավ հանրապետական մրցաշարի հաղթող։ Բացուն 3 թվականից ես սկսել եմ մարզվել բասկետբոլով։ Իմ առաջին մարզիչ եղել է Ափրոյան Գրիշան։ Ես այնքան շատ բան եմ սովորել Ափրոյան Գրիշայից, որ մինչև հիմա, որ հետադարձ հայացք եմ գցում, ես նոր զգում եմ, որ ինչքան շատ բան է տվել ինձ Ափրոյան Գրիշան։
Գրիշա Ափրոյանին ճանաչողների կարծիքով Գավառի մարզադպրոցի անվանակոչությունը նրա անունով կարևոր իրադարձություն է, որի միջոցով ամբողջանալու է Գավառի սպորտային կյանքի պատմությունը և ապահովվելու է սերունդների կապը։ Այդ անվանակոչությունը կնպաստի նրան, որ մի երիտասարդ կմտնի սպորտդպրոց կկարդա երևի տաբլիցան Ափրոյան Գրիշային նվիրված ու կասի՝ իրոք լավ որ մենք ունեցել ենք այս ձևի մարդ։ Երբ որ մի բան արդեն անուն ունի, երբ որ մեկի հետ կապված է, այդ շենքը արդեն դառնում է հարազատ, եւ այն մարդը, այն անձնավորությունը, ով որ ջանք է ծախսել, նրա արածը չի կորում, եւ երևի մեր ամենամեծ առաքելությունը կլինի սերունդներին փոխանցել։ Նախաձեռնության հեղինակները վստահ են, որ Գրիշա Ափրոյանի անունը կրող մարզադպրոցի սաները այսուհետ բարձր են պահելու նոր անվանակոչված դպրոցի անունը։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Սալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։